համարել եւ չհիմնավորված հանգամանքներ չեմ մատնանշել։ Գոնե առնվազն իմ ելույթներում, իմ գնահատականներում։ Անցած նիստին, երբ որ այս նույն դարիճում հոսանք չկար, եթե հիշում եմ բոլորը, Էրիկ Ալեքսանյան ասաց, որ ինքը դեմ է այդ ձևով նիստը շարունակելու, որովհետև A, պետք է բացատրություն ներկայացներ այն ինչ որ քիչ առաջ տեղի ունեցավ, և B, ասաց, որ նաև պատրաստում է դատարանին բացարձակ միջնորդություն ներկայացնել, որը անելու է բանավոր և բավականին հիմնավորված։ Եվ մենք ենթադրում ենք, որ այսօր մենք քննարկելու ենք դատարանի բացարձակ միջնորդությունը։ Ու չենք բացառում, որ դատարանը կարող է լսելով այդ բացարձակի միջնորդությունը այնուամենայնիվ այն բավարար է։ Այսինքն մենք ճիշտ ենք հասկանում, որ նախապես բոլորը տեղյակ եք եղել, որ այդ միջնորդությունը պետք է լինի, դուք էլ պետք է մերժեք այդ միջնորդությունը, դրա համար դատախազները սենց վստահ են, որ մենք սենց ինչ-որ պատրաստված ինչ-որ սցենարներ ենք եկել։ Անցած նիստին այս նույն դահլիճում այդ ամեն ինչի մասին ասվել է։ Այսօր դատարան թույլ չտվեց, որպեսզի Էրիկ Ալեքսանյանը իր պատրաստած բացարձակ միջնորդությունը ներկայացնի, ու բավականին հիմնավոր միջնորդություն, բոլոր այն հանգամանքները, որոնք վերջին երկու տարին մեզ մոտ արդեն վերջին երկու ամսա գործողություններով կասկածներ են առաջացրել։ Ուստի ես առաջարկում եմ, որ սրանից հետո, երբ որ հատկապես պաշտպանական կողմի մտադրությունների կամ պլանների մասին ինչ-որ քննարկում է գնալու, հաշվի առնել, որ մենք մեր ասածը, տեսածը, լսածը այստեղ բոլորս միասին ենք եղել։ Այնպես չի, որ ես բացակայել եմ միայն դատախազներ ու Էրիկ Ալեքսանյանն է ստեղ եղել, երբ որ նախորդ նիստին, չկայացած նիստին ինքը իր մտադրությունների մասին ասել է։ Հիմա մենք չենք թողում, որ Էրիկ Ալեքսանյանը իր միջնորդությունը ներկայացնի։ Ուր ենք վրազում, չեմ կարող հասկանալ։ Իմ մոտ էլ է դա կասկած առաջացնում հիմա, օրինակ, ինչու հատկապես այս դատարանը չի ուզում փառատել օրինականության հետ կապված խնդիրները, այլ անմիջապես օր առաջ, ժամ առաջ ուզում է այդ մեղադրականը, որ հրապարակվի։ Թող հրապարակվի, հենա, նոր քննարկում ենք։ Բայց միջև այդ պետք է բոլոր իրավական գործընթացները ու կասկածները փառատվեն։ Հակառակ դեպքում ես ամեն անգամ այս հարցը բարձրացնելու եմ, ամեն դատական նիստին այո հարցը առաջանալու։ Դատարանը օրինական է, թե ոչ։ Հատկապես այսօրվա այս քննարկումներից և տեսարաններից հետո։